Մինչև տարեվերջ Հայաստանում համայնքների խոշորացման հերթական փուլն է նախատեսվում։ Կառավարության հավանությանն արժանացած օրենքի նախագիծն արդեն ազգային ժողովում է։ Մեծ ու փոքր գյուղական համայնքներ կմիավորվեն, մասնավորապես Լոռու մարզի Ալավերդու, Ստեփանավանի և Տաշիրի տարածաշրջանների 61 համայնքների փոխարեն կստեղծվի 5 խոշոր համայնք։ Ստեփանավանին կմիանան հարակից 18 գյուղեր, Տաշիրին 19, իսկ Ալավերդու տարածքում 3 գյուղախում կստեղծվի Ալավերդի, Օձուն և Աղթալա կենտրոններով։ Մարզային իշխանությունները համաձայն են կառավարության այն տեսակետի հետ, թե այս խոշորացումը լուրջ բարեփոխումներ է բերելու համայնքներին։ Մինչդեռ իշխանությունների ծրագրերի նկատմամբ վստահություն չունեցող գյուղացիները կասկածներ ունեն, թե որևէ բան արվում է գյուղացու կյանքը բարելավելու համար։ Ստեփանավանից 12 կիլոմետր հեռու գտնվող Գարգար գյուղի բնակիչ Արայիկ Սահակյանը կառավարության այս նախաձեռնությունն ընդամենը հերթական փորձ է համարում։ Էնա գյուղացու կիրոն չերը կանեսեն, դռները կփակեն, սա ոչ մի լավ բան չի տալու։ Վնասից բացի թե ինչ են մտածում Աստված գիտի։ Փորձեր, այն չի հմար։ Մտածեք, լավ պահեք, լավ ապրեք, ժողովրդին վեր քաշեք, ոչ թե օրը մի փորձ տարեք, մենակ ձեր աթոռի, ձեր փողերի, ձեր դիպիլի խաթեր։ Բաղնել մի քիչ ասեն, ով էս էլ չի լավ, ուրիշ բան ենք անում։ Սպիտակի և Գուգարքի տարածաշրջաններում մի փոքր ավելի ուշ հաջորդ տարի է նախատեսված համայնքների միավորումը։ Սպիտակի տարածքի ամենամեծ ջրաշեն գյուղի համայնքապետարանի 11 աշխատողներին լուրն անհանգստացրել է։ Ընդամենը 3 ամիս առաջ գյուղապետի տեղակալ նշանակված 22-ամյա Դավիթ Յենգոյանը հաշվել է, որ Հայաստանի 900-ից ավելի համայնքների միավորման արդյունքում հազարավոր աշխատողներ են գործազուրկ մնալու, ինքն էլ նրանցից մեկը կլինի։ Հիմա ես մտածում եմ արդեն արտագինա աշխատանքի մասին։ Ստե որովհետև այս պայմաններում աշխատանք չկա, էլի որ ես մնամ ստե պետական ինչ-որ աշխատանքի անցնեմ։ Գյուղապետարանի առնվազն 8 աշխատող կկրճատվի։ Վերևների հիմնավորումներին, թե կրճատումների հաշվին արվող քնայողություններն ուղղվելու են համայնքների զարգացմանը, գյուղապետի ամսական 125,000 դրամ ստացող տեղակալը թերահավատ է։ Էդի ասում են, մենք չենք հավատում այդպես բաների։ Գյուղի հողաշինարար Սուրիկ Մանուկյանը շեշտում է, դեռ 2 տարի առաջ միավորված համայնքներում գոնե առայժմ դրական փոփոխություններ չեն տեսել։ Եթե լավ կլեն միացրածները, ինչի՞ համար են տեսգու։ Հա՞, արդեն փորձը կա, արել են, չէ՞։ Ինչի՞ համար են այդ մարդիկ տեսգում։ Եթե լավ էլի, մեզ էլ կխրախուսե, որ մենք էլ շուտ միանանք, ոչ թե փողոքվեն։ Մենք չենք սպասենք։ Սպասենք, մինչև մեռնենք, հա։ Հսա մեռնում ենք, էլի օրական 5-6 հոգի մեռնում են։ 3700 բնակիչ ունեցող ջրաշենում է ապրում Ռուսլան Կարապետյանը։ Ամեն տարի անչափահաս երեխաներին թողնում, արտագնա աշխատանքի է մեկնում։ Օրերս էլի ճանապարհ կընկնի։ Համայնքների խոշորացման մասին լուրերը նրան են հասել։ Պետությունը ասում է, որ կրճատենք, որ լավ լինի, բայց ի՞նչ է լավ լինի։ Ոչ մի բանը լավ չի լինի։ Ես 36 տարեկան տղա եմ, ոնց հիշում եմ, ասում են լավ կլինի, բայց քանը գնում վատ ալնում, հələ լավ բան չկա։ Լավ բան չկա, այդքան բան։ Հույս չկա, ոչ մի բանի հույս չկա։ Մինչդեռ գյուղի ավելի տարեցները կառավարության անդամների հետ համամիտ են։ Տեղական բյուջեի հաշվին աշխատավար ստացողների վրա արվող ծախսերն անիմաստ են համարում համայնքների միավորումը տեղին։ Հա, մի տան վատ կան որ միացնեն, հա թող միացնեն ավելի արդ լավ է։ Հա, ինչո՞ւ։ Բայց ճիշտ է կը միացնեն։ Ասում են, ո՞նց են անելու, առանձին գյուղ չեն լինի։ Ո՞վ ասում։ Հա, 30 հոգի աշխատող կծերի փող են առնում, թող միացնեն, ավելի լավ չանի, գոնե բուջեն փող մնա։ Բարոց, այդքան հաստիկ ինչի՞ մը, որ հողը տվել են այս ժողովրդին։ Ես ժողովրդին էլ ոչ մի եկամուտ չկա։ Այդքան աշխատող ինչի՞ ու մտի։